Անցյալ ամառ մտքովս անցավ կազմակերպել Մայքլ Ջեքսոնի ծննդյան օրվա արթիվ պարային ֆլեշմոբ։ Շատ ոգևորված էի եւ մտածում էի, որ ընկերներս նույնպես կոգևորվեն եւ անպայման կմասնակցեն այդ միջոցառմանը։ Երբ ընկերներս հետ կիսվեցի ֆլեշմոբի գաղափարով, նրանցից մի քանիսը միանգամից համաձայնվեցին։ Հաջորդ օրը սկսեցինք փորձերը։ Քանի որ չունենք հարմատարած փորձերի համար, փորձերը ստիպված անում ենք դրսում։ Իզարմանս ինձ փորձերը տևեցին ընդամենը 3 օր, բայց ինչ արդյունքով։ Փորձերի ընթացքում ընկերներիս հավաքել մի անկյունում ու համոզել նրանց պարելը ուղղակի անհնարին էր։ Մեծ մասը հրաժարվեցին մասնակցությունից, պատճառ հանելով մեր շարքերի նոսրացումը։ Ի վերջո մնացինք ընդամենը 3 հոգով, և ամբողջ ընթացքում ես փորձում եմ համոզել նրանց, որ անենք ֆլեշմոբը։ Առաջվա եռանդից ընդհանրապես բան չէր մնացել։ Եվ ինչպես եմ մտածում էի, երկար ժամանակ չպահանջվեց, մինչև նրանք էլ հրաժարվեցին։ Շատ հիասթափված էի։ Գիտեք, մարդիկ փոքր անհաջողությունից կամ սխալից միանգամից հուսահատվում են։ Ես էլ եմ այդպիսին։ Եվ եթե այդպիսին լիներ Էդիսոնը, միգուցե մենք այսօր չունենանք էլեկտրական լամպ։ Նա իր գործունեության ընթացքում արել է միլիոնավոր փորձեր գտնելու համար այն նյութը, որով նա կպատրաստեր էլեկտրական լամպը։ Մի անգամ հերթական անհաջող փորձից հետո նրա օգնականներից մեկը ասաց. «Կրկին անհաջողություն»։ Իսկ ինչ պատասխանեց Էդիսոնը։ Նա պատասխանեց. «Դա անհաջողություն չէ»։ Մի բան ասեմ ավելի, դա հաջողություն է։ Մեզ հաջողվեց գտնել ևս մեկ նյութ, որը մեզ պետք չէ։ Այսպիսով, գտնելով բոլոր այն նյութերը, որոնք մեզ պետք չեն, մենք կարող ենք գտնել այն նյութը, որը մեզ պետք է։ Իհարկե, նրան հաջողվեց ստեղծել էլեկտրական լամպը։ Եվ այսպես, երբեք թույլ մի տվեք, որ սխալելու վախը կանգնեցնի ձեզ, մի վախեցեք սխալվելուց։ Հիշեք, յուրաքանչյուր սխալից մենք մի նոր բան ենք սովորում։ Մի հասցեք ձեր մեջ, հավատացեք ձեր ուժերին, և ամեն ինչ կստացվի։